1951 թվականից ի վեր Լոս Անջելեսում տեղակայված դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչների հովանավորությամբ յուրաքանչյուր տարի անցկացվում է տարվա պարահանդեսը։ Մինչ օրս հյուրընկալելով ավելի քան 60 երկրի, այն դարձել է տարբեր երկրների մշակույթը Միացյալ Նահանգներում լավագույնը ներկայացնելու միջոց։ Այս տարվա իշխող մշակութային երանգները հայկական էին։ Միջազգային հանձնաժողովի անդամները հպարտ են ներկայացնելու համար հայկական մշակույթը հեղինակավոր պարահանդեսի ընթացքում։ Անկախ Հայաստանի 20-ամյա տարեդարձին նվիրված միջոցառումը հրաշալի առիթ է աշխարհի մշակութային կարևոր խաչմելուկներից մեկում ներկայացնելու հայ ժողովրդի դարավոր պատմությունն ու անցյալից փոխանցված ավանդույթները։ Եզակի կատարումներով հանդես եկան հայ և ամերիկացի անվանի մշակութային գործիչներ։ Սոֆի Լորենի որդին ասում է, հպարտ եմ հիշարժան այսօրը լինել հայ համայնքի կողքին։ Այս մեծ միջոցառումը վկայում է երկրի ունեցած կարևորության մասին, մեծ պատիվ և ուրախություն է անցկացնել այս օրինակ միջոցառում մշակութային նման հեղինակավոր հաստատության մեջ։ Ես ուրախ և զգացված եմ այսօր այստեղ լինելու համար։ Սա իսկապես մշակութային մեծ միջոցառում է։ Ես Լոս Անջելեսի ֆիլհարմոնիկ նվագախմբի մաս եմ կազմում, իսկ հայկական մշակույթի մասին աշխարհում բոլորը գիտեն։ Ես 17 տարի շարունակ Լոս Անջելեսի ֆիլհարմոնիկ նվագախմբի մաս եմ կազմել, երկրների համար մեծ պատիվ է այս օրինակ միջավայրում ներկայացնել։ Միացյալ Նահանգներում հայ համայնքի ունեցած հաջողությունների մասին բոլորն են տեղյակ, ուրախ ենք Հայաստանի անկախության տարեդարձը նման շքեղությամբ նշելու համար։ Ուրախ եւ հպարտ եմ այստեղ լինելու համար, մեզ համար մեծ պատիվ է հայկական մշակույթին եւս մեկ անգամ մոտիկից ծանոթանալ։ Հայերին ճանաչում եմ 1987 թվականից սկսած, նրանք մշտապես աչքի են ընկել իրենց տաղանդով եւ այլ երկրում սեփական տեսակը լավագույնը ներկայացնելու ունակությամբ։ Մեզ համար հպարտություն է այս տարվա կարգախոսը Հայաստան հավերժության մեղեդի։ Մինչ օրս այս պարանդեսի ընթացքում 60 երկրի ներկայացված է եղել Հայաստանի անկախության 20-ամյա տարեդարձը իսկապես հիշարժան հետք թողեց մշակութային այս խոշոր ձեռնարկի պատմության մեջ։ Հայաստան հավերժության մեղեդի։ Մենք մեր սարերից եւ քարանձավներից բերում ենք հավերժության մեղեդին եւ ուզենայինք ներկայանալ յուրովի, նորովի ներկայանալ Լոս Անջելեսի բնակչությանը, թե երաշտասերների, թե մարդկանց, որոնք շատ առնչություն չունեն երաշտասերների։ Իբր հայ շատ հպարտ կսկամ, որ այս գիշեր գրցանք LA Ֆիլհարմոնիկին հետ միանալ և հացարիք երեգոմը ունենալ։ Եվ իբր LA Ֆիլհարմոնիկը իրենք կալ շատ տպավորված են հայկական մշակույթով, որ քիքաֆը, որ ունեցանք անցյալները, դաղլիան հալ, բոլոր ամերիկացիները զարմացան և իսկապես հիացան մեր մշակույթին վրա։ Միացյալ Նահանգների ամենահայտնի համերգասրահներից մեկում այսօր աշխարհի առաջատար երկրների կողքին ծածանվում էր հայկական եռագույնը։ Սա հրաշալի առիթ էր ևս մեկ անգամ աշխարհի գլխավոր մշակութային խաչմերուկներից մեկում ներկայացնել հայի մեր տեսակը։ Արմինե Ամիրյան, Արին Թամասյան, Armenia հեռուստաընկերություն, Միացյալ Նահանգներ։